Ինչու եւ ու մեր պետք DIY ակումբի պայթյունը հրճակել որպես պայքար եւ բռնություն սեռական փոքրամասնությունների դեմ։ Կառավարման փորձագետ Հարություն Մեսրոպյանը խնդիրը մեկնաբանում է մասնագիտական տեսանկյունից։ Ասում է, կառավարման մեջ ուղեղի լվացման 10 ձև կա, ինչպես օրինակ արտարոց միջադեպերով հասարակության ուշադրությունը կարևոր խնդիրներից շեղել է։ Ստեղծել խնդիրը եւ քողարկված ձևով առաջարկել լուծումներ, օրինակ, միանգամից տանել մարդու իրավունքների դաշտ, սեփականության դաշտ եւ այլն, բուն խնդրեմը շեղելով երրորդ ձևը, դա այսպես կոչված տևողականության սկզբունքը, երբ ինչ որ խնդիր, որը նպատակ են դնում 10-20 տարուց հետո բերել իր ուզած հանգուցան լծմանը, սկսում են մի քանի անգամ տարիների ընթացքում բորբոքումներ տալ, կամաց-կամաց հասարակությանը բերել ուզած լուծումների։ Հարություն Մեսրոպյանն ասում է, մայրաքաղաքում ամեն օր տասնյակ հարցակումներ են լինում, որոնց մասին չի խոսվում, դրանք հասարակական հնչեղություն չեն ստանում։ Ինչու հանկարծ սկսվեց այսպիսի քարոշչություն։ Սեքսոպաթոլոգ Սևադա Հակոբյանի կարծիքով միասեռականության բացահայտ քարոշչությունը վտանգավոր է հատկապես 13-ից 16 տարեկան դեռահասների համար։ Արտաքին գործոնները կարող են ազդել նրանց սեռական կողմնորոշման վրա։ Լրատվամիջոցներով կամ ասենք թե ընդհանուր առումով դա որոշակիորեն ավելի սկսում է գերակշռել ակնառու դառնալ։ Այդ խոցելի տարիքային խմբի համար կարող է ունենալ որոշակիորեն ուղղորդող նշանակություն։ Ակումբի տնորեն Արմինե Ուգանեզովան անցյալ տարի Թուրքիայում մասնակցել էր գեյ շքերթի եւ համոզված է, հենց դա էլ դարձել էր իր նկատմամբ բռնության պատճառ։ Հարություն Մեսրոպյանը վստահ է, որ բարձրացված աղմուկը ավելի խոր ու քաղաքական նպատակներ է հետապնդում։ Չի բացառվում, որ սա օգտագործվի Հայաստանի դեմ։ Վաղը այդ նույն հայ-թուրքական հարաբերությունները, ասում են, ասեն տեսեք, Հայաստանը ինչ պետություն է, ինչ Թուրքիան, ինչ առաջադեմ պետություն է, որտեղ անցյալ տարվա միջոցառումը հանգարց բուսնեց հիմա։ Ինչու՞։ Կառավարման փորձագետը վստահ է, պատահական չէ, որ սեռական փոքրամասնությունների շուրջ այս աղմուկը սկսվեց ընտրություններից հետո բնապահպանական սոցիալական խնդիրների ֆոնին։ Լուսինե Ղարիբյան, Հովհաննես Քյոսեյան, Երկիրն այսօր։